biraz bir son cinsi bilmem bilmem var. Sen kısa mıydı? Zaten bir son cinsi olmuşlar. Bir de abartma. Hatta yok. Bazar kısa mı çoğuz? Bu rakamın önemli değil. Aslında kilometre ismi var. Çöpmek. Of. Ve sazanın biraz çoğuz. Tarapes şehri. Tarapes şehri. Ve sazanın biraz çoğuz. Of. Hatta ev. Biz kazan. Aslında kazan büyük var. Aslında. Bir hani kilometre atanı? Aslında 10 kilometre. Harati marzi hayaniz diyoruz. Valla çöpe tezerek güvere, cermetse enten tezsem güveren. Enten'in havimesin hün kökler cermetsen meşakum. Yapsıda gazı başmaya. Harati gazı marzi. Belki uçun akçe. Uşa asıl belki, şuka uşa. Bet gazı bu bana. Amenat zernetun gazı. Ez yerek güver ilerek haşmak. Երեք յուղերի դարձ հաշվարկով ավելի շատ գազ են օգտագործելու քան ամբողջ Էջմիածին քաղաքը։ Հիմա գայ օգտագործում է այդքան, ավելի շատ քան Էջմիածին քաղաքը։ Արդյունաբերական նպատակով։ Հիմա գայ յուղը։ Կառավարության մասնաճաշակ։ Այսինքն հիմա նաև նախագծվում է այնտեղ որ տնտեսությունները թիրախավորում են առաջին հերթին տնտեսությունները։ Հա, բոլորը։ Դե բարձա որ բնակավայրերը, բայց նաև ըննում է որ բնակավայրերի վրա կենտրոնանում ենք, հետո պարզվում է, որ տնտեսությունների համար այդքան էլ հարմար չի։ Իրենք նաև իրենց տնամերձ ամբողջությունը Շատ լավ, դուք գյուղից եք, ես թե Շինան։ Արաքսից եք, դուք գազ ունեք, էլի։ Ոչ։ Ունեք։ Արաքսից եք, բարով եք։ Հիմա այս գազամուղ ձեզ համար է։ Այո, շատ շնորհակալություն։ Ձեր բարձրապես շատ շնորհակալ ենք։ Բայց հիմա ունեք ջերմոցային տնտեսություն։ Այո, անպայման։ Բայց միչեւ ինչով է ջերմոցային տնտեսություն։ Ոչ, եկեք բացելով պոլիեթիլենային կլինգորով, դա տանջան կահավոր ձեր։ Իսկ ինչի՞ չեք օրինակ փորձում արևային էներգիան օգտագործել։ Ջերմոցի մեջ չի արդարացնում։ Ինչի՞։ Դաժե արևային ջրատաքացուցիչներով փորձեցին, չարդարացեցին։ Թե ինչ-ինչն է պրոբլեմը։ Դե քան չէ, հա, մասնագետ։ Ծախսերը մի քիչ շատ էր ավելի։ Ինքը չէր ապահովում տակ ջուրը, այնքան որ հետ գալուց արդեն ջուրը տակ պիտի գոնե։ Այսինքն գազ օգտագործել։ Ջերմություն ապահովել նոր հետ գար ջուրը։ Այսինքն գազ օգտագործել ջերմության համար։ Այո։ Ջերմոցի տարածքը տակացնելու համար։ Այո։ Մեկ էլ բառով արճապետ կներեք, հենց այն որ 500,000-ի ցախը թափում ենք, մի սենյակ ենք տան մեջը օգտագործում, մի սենյակ ենք տակացնում, ցախով մի սենյակ 500,000։ Իսկ հիմա մարդիկ ոնց որ խոսում ես գազով, ասում են 300,000, 250,000 ու ակուրատնի բաքսիով, ասենք շատ շնորհակալ ենք, էլի, ասենց գազը իրա հերթին, բայց պետքա դիվերսիֆիկացնեն, էլի, որ մի բանի վրաջ։ Հետո բառով արժա բանջարեղեն էր, որ մեկ քիչ գնով ծախումը ինքը Ստինքյան արդեն այդ ներդրումներն են անում։ Որ մեկ քիչ լավ չի ծախում, արդեն մեկ քիչ չենք հասնի։ Վերջ ես տարի գյուղմթերքի վաճառքի ոլորտում խնդրեմ չունենք էկոնոմիկային հարցեր։ Հիմա պետք է գնանք այս սեզոնը գա տենանք կարտոֆիլի եւ կաղանդ է ստացած խնդրեմ ներվա թե չէ։ Բայց ոչ չունենք, եթե սենց է տրենդը ընդեղել բա։ Էկոնոմիկային նախարարը եթե արդեն մետրով ընկերություններով պատկվել ենք, ուրեմն արտադրական տեսակի խաղում իրացման խնդրեմը չենք ունենա, արդեն ասպային ավելի շատ պայման է դիակակվել, քան նախորդ տարի։ Չնայած նախորդ տարի խնդիր չունեցան, դրանից առաջի տարի որոշակի խնդիր ունեցան։ Հա, իսկ նախորդ տարի չեն մտածին, որ հիմա այս տարի կընկված պայմանագրի արտոնությունը միջան մտածի։ Շատ լավ, դե հիմա ասենք օրինակ, սենց տեսարան պետքա չտեսնեն, ուրեմն։ Դու ասենք չօգտագործվա խողը։ Եղբայր, սեփականությունն է, ոչ մեկ չի վիճարկ, բայց մեխանիզմ պետք է գտնենք, որ մարդուն շահագրգռենք, որ ինչ-որ ձեւ տա հարևանը մշակի։ Ափսոս չի, բայց բանը հարստությունն է, չէ՞, մեր նաև բացի անձնական սեփականությունը, նաև հանրային հարելահողեն տարածքը ինչքան է, որ համայնք կոնկրետ մեր գյուղում 1000 հեկտար վարելահող ունենք, երևի 600-ը պարապա։ 600-ը պարապա։ Այս զաբորի մեջ մոտ։ Այս զաբորի խնդիրներն ուրիշ է։ Չէ, այնտեղ ջրի չեն կարող մտնել մարչապետ։ Ջուրը մի քիչ խնդիր ունենք, կոմպակային ենք կառուցում։ Հիմա կոմպակային օրը հոսանքի հետ կապված խնդիր կա, արդեն պատրաստ է, 300 լիտր վարկյան կոմպակային ենք կառուցել։ Արած։ Այսինքն ջրի խնդիրը։ Ջրի խնդիրը 600 հեկտար հողը շալարից ասեմ խնդիր չի։ Չէ։
600 հեկտարը ռոռոկվելու է։